Բարև բոլորին, այսօր նոյեմբերի 20-29 10-րդ օրը, որը սկսվում է ժամը 15:38 րոպեից մինչև նոյեմբերի 23-ը ժամը 15:45 րոպե։ Լուսնային 10-րդ օրվա խորհրդանիշը շատրվանն է, աղբյուր և սունկ։ Սա վկայում է այն մասին, որ ջրի ցանկացած ընթացակարգ այսօրը օգտակար է, քանի որ ամրապնդվում է կապը մարդու և ջրի տարերքի միջև։ Այսօրը համարվում է տարվա ամենաերջանիկ օրերից մեկը։ Նախատեսված է ստեղծագործելու, նոր գործեր սկսելու, գիտելիքներ ձեռք բերելու համար։ Շատ ակտիվ օր է։ Կարող եք հանգստանալ ամեն հոգսից։ Բավականին շատ էներգիա կունենաք, որը հարկավոր չէ անհիմն օգտագործել։ Ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածության և մտավոր աշխատանքի համար այսօր այդքան էլ բարենպաստ չէ։ Լուսնային 10-րդ օրը երկնային նվերների օրն է։ Այսօր, ասես, կախարդությամբ ամեն ինչ հեշտությամբ է ստացվում։ Օրինակ, պատահական գնված վիճակախաղի տոմսը կարող է շահող լինել, կամ կարող եք վաճառել, կամ ինչ-որ մի բան գնել, որի մասին վաղուց էիք երազում և շատ մատչելի գնով։ Այսօր կարող եք նվիրատվություններ անել, կապ չունի թե ինչ և որքան, բոլոր այն մարդկանց և երեխաների համար, ովքեր ունեն դրանց կարիքը։ Նաև կարող եք նվիրատվություններ անել եկեղեցիների և տաճարների կառուցման, մանկատների և ապաստարանների պահպանման համար։ Հավատքի և հավատարմության օր է, ինչպես նաև ավանդույթների պահպանման և դրանք հետևելու օր։ Ամեն վիշտ և տխրություն այսօր կանցնի ընդամենը մի քանի ժամում։ Այսօրը ավելի սիրով կլինեք և կցանկանաք բոլորին օգնել։ Լուսնային 10-րդ օրը շատ լավ օր է տան շինարարական աշխատանքներ սկսելու համար։ Ինչպես նաև տան բարեկարգման, այգու հողամասում ոչ շատ ծանր գործեր անելու համար։ Նաև շատ շփվեք ընտանիքի անդամների հետ։ Այսօր հնարավորինս փորձեք օրն անցկացնել ընտանեկան շրջապատում։ Նաև որևէ օգտակար բան արեք ընտանիքի անդամների հետ։ Օրինակ, բոլոր ընտանիքի անդամներով մաքրեք բնակարանը կամ վերանորոգման աշխատանքներով զբաղվեք կամ տան իրերը տեղափոխեք։ Նաև տան համար կարող եք նոր իրեր գնել, եթե հնարավորությունը կբավականացնի, ապա կարող եք փոքր շատրվան գնել կամ պատրաստել։ Որպեսզի լուսնային 10-րդ օրվա բեղնավորված երեխան երջանիկ լինի, ապա պետք է նախապես պատրաստվեք դրան։ Գնացեք եկեղեցի, աղոթեք նրա հետագա ճակատագրի համար, խնդրեք նրա համար երջանիկ ճակատագի։ Նաև այս օրը բեղնավորված երեխան շատ սերտ կապի մեջ կլինի իր ընտանիքի հետ, իր նախնիների հետ, որոնք հետագայում շատ կաջակցեն իրեն։ Եթե դուք բարեկեցիկ կյանքով չեք ապրում, ապա հավանական է, որ այսօրվա բեղնավորված երեխան չկարողանա հարստանալ։ Համենայն դեպս իր համար գումարը չէ, որ երջանկություն կբերի։ Ինքը կունենա հնարավորություն հետաքրքիր կյանքով ապրելու, նաև շատ կսիրի ճանապարհորդել։ Այսօրվա ծնված երեխան կարող է ամբողջ կյանք անցկացնել տարբեր երկրներում պտտվելով։ Կսիրի շատ ճանապարհորդել, կարելի ասել կլինի մոլի ճանապարհորդ։ Եթե նույնիսկ իրենք չկարողանան իրականացնել նրանց բոլոր երազանքները հեռավոր երկրների մասին, նրանք ամբողջ կյանքում կերազեն նրանց մասին։ Նրանք ռոմանտիկ են և արկածախնդիր։ Նրանք շատ լավ կապեր ունեն տիեզերքի հետ, իրենք էներգիա են վերցնում տիեզերքից։ Բայց այսօրվա ծնվածների մեջ կան նաև շատ ագահ մարդիկ, և դրա պատճառով հնարավոր է հանդիպեն մշտական խոչընդոտների։ Ովքեր որ ծնվել են լուսնային 10-րդ օրը, ապա կարող եք միանշանակ ձեզ երջանիկ և հաջողակ համարել, քանի որ ձեզ ընձեռվում է ապրել շատ-շատ երկար։ Սուրբ ջուրը, հատկապես մկրտության ջուրը, ձեզ շատ հաջողություն կբերի, ինչպես նաև կբուժի շատ հիվանդություններից։ Մարդիկ անընդհատ կդիմեն ձեզ օգնության համար, քանի որ ձեր ուժն ու էներգիան շատ կլինի։ Դուք պատկանում եք այն ընտրյալներին, ովքեր գրեթե հոգնածություն չեն ունենում։ Եթե անգամ հոգնում եք, ապա ձեզ մոտ կարծես առաջանում է երկրորդ ավելի ուժեղ էներգիա։ Եվ կարողանում եք ամեն գործ հասցնել իր ավարտին։ Շատ երջանիկ են նաև լուսնային 10-րդ օրվա ծնված տղամարդիկ, քանի որ իրենց մոտ տղամարդկային ոչ մի խնդիր չի առաջանում։ Այսօր լավ օր է նոր տուն, ջերմոց կամ բաղնիք կառուցելու համար։ Լավ է նաև տան կամ բնակարանի վերանորոգումը սկսելու համար։ Կենցաղային հարցերում ամեն ինչ լավ կստացվի։ 10-րդ լուսնային օրը շատ լավ է տուն կառուցել, ամառանոց, նոր կահույք ձեռք բերել և սկսել վերանորոգում։ Բոլոր բիզնեսները հաջող կլինեն։ Այսօր բացարձակ բարենպաստ չէ մազերը կտրել, անգամ ծայրերից։ Կտրելուց ավելացնում եք ձեզ մոտ մի շարք հիվանդություններ։ Կարող է խնդիրներ առաջանալ տեսողության, հոտի, համի հետ կապված,
եւ բոլոր զգայարանների հետ կապված։ Եթե փոփոխություն եք ուզում այսօր, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Կարող եք ձեր մազերը ներկել հնայով կամ դրանով դիմակ պատրաստել եւ քսել ձեր մազերին։ Այսօրը պետք է հնարավորինս հաճախ սանրեք ձեր մազերը։ Հիանալի օրեցան կացած շինարարության մեկնարկի համար, հիմք դնելու համար նաև։ Կարող եք նաև երկարաժամկետ նախագծեր մշակել, որոնք նախատեսված են ապագայի համար։ Ձեր կյանքը հնարավորինս նորություններ մտցրեք։ Մտածեք բոլոր ոլորտների վերաբերյալ եւ ինչը որ կկարողանաք անել, թե ֆիզիկապես եւ թե գումարային առումով, ապա սկիզբը սկսեք հենց այսօր։ Կարող եք նաև բացել անշարժ գույքի գործակալություն կամ շինարարական ընկերություն։ Անշարժ գույքի գործակալների դեպքում այսօրը նույնպես հաջողություն կբերի։ Շինարարները հաջողության կհասնեն ամենադժվար գործերում։ Լավագույն օրերից մեկն է նոր բիզնես սկսելու համար, անգամ բիզնեսը գրանցելու համար։ Այսօրը նաև շատ բարենպաստ է անշարժ գույքի համար, ովքեր ցանկանում են վաճառել, կարող են այսօր հայտարարություն տեղադրել։ Լուսնային 10-րդ օրը բացված բիզնեսը ներդրումներ եւ ժամանակ է պահանջում իր զարգացման համար։ Նա շատ շուտ չի կանգնի եւ ժամանակի ընթացքում կվերածվի կայուն բիզնեսի։ Այսօրը ներկայացված գովազդը շատ արդյունավետ կլինի, իսկ այն գաղափարները, որոնք կհանրայնացնեք, դա կզարգանա։ Եթե դուք վիճաբանության մեջ եք, ապա ամենալավ օրը հաշտեցման համար դա հենց այսօրն է։ Այսօրը զաքսավորված կամ ամուսնացած զույգերը, եթե ոչ հավերժ, ապա միասին կլինեն շատ երկար եւ շատ երեխաներ կունենան։ Այսօրը շատ հարմար է ժամադրության, ռոմանտիկ հարաբերությունների համար։ Հակառակ սեռի հետ հարաբերությունները կբերեն ուրախություն եւ ամուր կապեր։ Այսօրը տանը մի նստեք, շատ լավ օր է ամուսնությունների համար, նրանք ամուր ու երջանիկ կլինեն, ապագայում կունենան մեծ տոհմածառ։ Այսօր խոցելի են հոդերը, կրծքավանդակի ոսկորները եւ շագանակագեղձը։ Այսօրվա տեսած երազները անիմաստ են, բայց շատ հաճելի են դրանց, շատ հազվադեպ են կատարվում։ Այսօրը այգեգործության համար շատ բարենպաստ է, եթե տեղադրեք ջերմոց կամ կառուցեք նոր շենք կամ հիմքը գցեք։ Այսքանը լավ եղեք։